Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վերաժողովի խորհրդարանների նախագահների համաժողովի ընթացքում ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպել է Եվրախորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչի հետ։ Շնորհակալություն հայտնելով հանդիպման համար ազգային ժողովի նախագահը նշել է, որ այս տարի լրացել է Հայաստանի Եվրոպայի խորհրդին անդամակցության 20-ամյակը, կարևորելով Եվրախորհրդի հետ գործակցությունը և կազմակերպության աջակցությունը մեր երկրում ընթացող ժողովրդավարական բարեփոխումների գործընթացին։ Կողմերն անդրադարձել են Արցախի դեմ Ադրբեջանի սանձազերծած լայնամասշտաբ պատերազմին և հետպատերազմյան իրավիճակին։ Սիմոնյանը շեշտել է, որ Ադրբեջանը շարունակում է հայ ռազմագերիներին և քաղաքացիական անձանց պատանդ պահել, ոմանց դեմ հարուցելով կեղծ քրեական գործեր։ Օրենսդիր Մարմնի նախագահն ընդգծել է ԵԽԽՎ-ի կողմից այս խնդիրն ուշադրության կենտրոնում պահելու անհրաժեշտությունը։ Քննարկվել են մարդու իրավունքներին և ժողովրդավարության առնչվող հարցեր։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը հանդիպում է ունեցել նաև Սլովենիայի ազգային ժողովի նախագահ Իգոր Չորչիչի հետ։ Զրուցակիցները ընդգծել են գործակցության խորացման անհրաժեշտությունը, որին իր նպաստը կբերի նաև խորհրդարաններում ձևավորվելիք բարեկամական խմբերի սերտ գործակցությունը։ Ալեն Սիմոնյանը բարձր է գնահատել Սլովենիայի հավասարակշռված մոտեցումը Լեռնային Ղարաբաղի հիմնահարցում, որով սատարում է ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահների գործունեությունը և Եվրամիության ընդհանուր դիրքորոշմանը։ Ազգային ժողովի նախագահը երախտագիտություն է հայտնել սլովենական կողմին Ղարաբաղյան պատերազմի ընթացքում բեկորային ծանր վիրավորում ստացած հայ զինվորներին մարդասիրական օգնություն տրամադրելու առաջարկի համար։ Ազգային ժողովի նախագահը Սլովենիայի խորհրդարանի նախագահին պաշտոնական այցով հրավիրել է Հայաստան։ Ճարտարագիտության ոլորտի շրջանառությունը 2020 թվականին կազմել է 200 միլիարդ դրամ, աշխատակիցների թիվը 19,000։ 2025 թվականին նախատեսվում է շրջանառությունը հասցնել 500 միլիարդ դրամի, աշխատակիցների թիվը 35,000-ի, վստահեցրել է ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանը, ողջունելով Երևանում մեկնարկած ճարտարագիտության ոլորտի հայաստանյան ամենամյա Հայաստան ինժեներական շաբաթ 2021 միջոցառման մասնակիցներին։ Հակոբ Արշակյանն ընդգծել է, որ այս ամենը պետություն մասնավոր հատված գործընկերության, պետության վարած քաղաքականության արդյունքն է, որը սակայն շարունակականության խնդիր ունի և այդ ուղղությամբ արդեն իսկ աշխատանքներ են իրականացվում։ Առաջիկայում ազգային ժողովի և բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության համագործակցության շնորհիվ մենք նոր օրենքի նախագծով պիտի հանդես գանք, որը և կազդրարի մեր տեխնոլոգիական ոլորտի զարգացման հաջորդ էտապները և հաջորդ առաջնահերթությունները։ Նա տեղեկացրել է նաև, որ օրենսդրական փոփոխությունների արդյունքում պահանջարկ ունեցող մասնագետները հնարավորություն կունենան մեկ պատուհանի միջոցով առցանց դիմել և պարզեցված ընթացակարգով Հայաստանում ապրելու ու աշխատելու իրավունք ստանալ։ Նշվել է նաև ինժեներական քաղաք ծրագրի և որպես շարունակություն արտադրական քաղաք հիմնելու ծրագրի կարևորության մասին։ Միջոցառմանը մասնակցում էր նաև բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Վահագն Խաչատուրյանը։ Նա նկատել է, որ կառավարության ընդունած մինչև 2050 թվականի ռազմավարական ծրագրում ճարտարագիտությունը համարվել է երկրի զարգացման կարևոր ուղություններից մեկը։ Սրանով կառավարությունը շեշտել է, որ Հայաստանի զարգացման կարևորագույն ուղությունը կամ կարևորագույն գործոնը հենց ճարտարագիտության զարգացումն է։ Պատահական չի, որ կառավարությունը իր նոր ծրագրում էր առանձնակի ուշադրություն է դարձրել բնակավարը։ Հայաստանի զարգացման այլ ճանապարհ չկա։ Ցանկացած երկիր, ով ուզում է զարգանալ, ով ուզում է ավելի բարեկեցիկ ապրել, առաջին հերթին պետք է այնպիսի պայմաններ ստեղծի երկրում, որտեղ ավելացված արժեքը ստեղծվի իր երկրում, ոչ թե այլտեղ։ Վահագն Խաչատուրյանը ոլորտի ներկայացուցիչներին վստահեցրել է, կառավարությունը ձեզ հետ է, և եթե կան խնդիրներ, պատրաստ է լուծել դրանք։ Ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի տնօրեն Բագրատ Ենգիբարյանն էլ արձանագրել է. Հայաստանն արդեն համարվում է IT երկիր։ 44-օրյա պատերազմը խոր հետևանքներ թողեց Արցախի և Հայաստանի վրա։ Բազմաթիվ զոհերից ու վիրավորներից բացի տասնյակ հազարավոր ընտանիքներ կյանքի անվտանգության խնդիր ունենալու վախի պատճառով ստիպված լքեցին Արցախում իրենց բնակավայրերն ու ապաստան գտան Հայաստանում։ Բնակչության տեղահանումներն ու տեղաշարժերը փոխեցին մարդկանց կյանքը, առաջացան նաև սոցիալ-տնտեսական նոր մարտահրավերներ, հոգեբանական ծանր խնդիրներ, տագնապալի դրսևորումներ և ապագայի հետ կապված անորոշություն։ Այսպիսին են Արցախյան պատերազմ 2020, կորուստներ, մարտահրավերներ և դիմակայության զարգացման հնարավորություններ, հետազոտության արդյունքները։
and the presentation Պատերազմից հետո մենք տվյալների հավաքագրումը կատարելիս կապ հաստատեցինք Արցախի եւ Հայաստանի կառավարությունների հետ եւ փորձագետների օգնությամբ սկսեցինք հետազոտությունները։ Նպատակներից մեկն այն էր, որ կարողանանք հստակ տվյալներ ունենալ, թե ինչ է կատարվում իրականում։ Մյուս նպատակն այն էր, որ կարողանանք հստակ ինֆորմացիա ունենալով իրավական աջակցություն ցուցաբերել պատերազմի հետևանքով զոհերի հարազատներին եւ տուժածներին։ Մեզ համար կարևոր էր նաեւ պատմական փաստագրում կատարել։ Հետազոտությունն իրականացվել է 2021 թվականի փետրվար-հունիս ընկած ժամանակահատվածում։ Այն ներառում է պատերազմից տուժած ավելի քան 83,300 անձի մասին տվյալներ։ Հետազոտության արդյունքները փաստում են, պատերազմից հետո Արցախ վերադարձածների 40%-ը բնակվում է Ստեփանակերտում։ Արցախից Հայաստան տեղահանվածների 30.2%-ն ունի կացարանի հետ կապված լուրջ խնդիրներ։ Պատերազմից տուժած քաղաքացիների վնասների փաստաթղթավորումը իր հերթին կարող է օգտակար բազան ծառայել նաև Հայաստանի Հանրապետության հետ մեր գործընկերների միջոցով Արցախի բնակչության խախտված տնտեսական, սոցիալական իրավունքների միջազգային աջակցություն ներկայացնելու համար։ Տեղահանված արցախցիների 76%-ը մինչև այժմ չի կարողանում եկամտաբեր աշխատանք գտնել։ Նրանցից 48.8%-ը օգտվում է Հայաստանի կառավարության տրամադրած օգնություններից։ Մարդկանց ավելի քան 53%-ն ունի կուտակված մեծ պարգեր, իսկ 56.5%-ն ունեցել է առողջապահական ծառայությունների կարիք։ Երեխաներից 5.6%-ի համար դժվարություններ են առաջացել կրթություն ստանալու համար։ Մենք ընդամենը մեկ շաբաթ առաջ Արցախում էինք եւ սա քննարկեցինք Արցախի կառավարության նախարարների եւ նախագահի ներկայությամբ եւ տեղում տրվեցին շատ հասցեական հանձնարարականներ, թե ինչպես փոխել հումանիտար ծրագրերը Արցախում, մոտեցումները, կացարանային պայմանների հետ կապված ծրագրերը, մարդկանց հետ աշխատանքի մոտեցումները ու արդեն անցում դեպի զարգացման ծրագրեր։ Ես շատ ուրախացա, որ այդպես շատ արագ արձագանք եղավ։ Հետազոտության նախաձեռնողները կարծում են, որ տիրապետելով պատերազմից տուժած արցախցիների կարիքների, պատերազմի պատճառած կորստի ծավալների ու տեսակների, պատերազմական եւ հետպատերազմական տակնապների մասին տեղեկատվությանը, նաեւ մարդկանց ապագա պլաններին կարող են հասցեական եւ առավել նպատակային օգնություն ցույց տալ։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ Չինաստանի հետ սառը պատերազմի չի ձգտում, բայց Վաշինգտոնը չի նահանջի իր դիրքերից։ Նրա խոսքով ինքը Չինաստանի առաջնորդ Սի Ցզինպինի հետ ավելի շատ է շփվում, քան համաշխարհային առաջնորդներից որևէ այլ մեկի հետ։ Դրա հետ մեկտեղ, սակայն, Բայդենը ընդգծել է, որ Միացյալ Նահանգները չի նահանջի իր դիրքերից եւ չի փոխի իր որևէ տեսակետ։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը հայտարարել է, որ Պենտագոնի ղեկավարի Ուկրաինա ժամանմամբ Ուկրաինայի համար ՆԱՏՕ-ում դուռ է բացվում։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լյոյդ Օստինը Ուկրաինա էր ժամանել հոկտեմբերի 19-ին, իսկ դրանից առաջ նա պաշտոնական այցով գտնվում էր Վրաստանում։ ՄԱԳԱՏԵ-ի ղեկավար Ռաֆայել Գրոսին հայտարարել է, որ ինքը տեղեկություն չունի, ինչը կարող է մատնանշել, որ Իրանը գաղտնի կերպով ուրան է հարստացնում։ «Ես ոչ մի տեղեկություն չունեմ այն մասին, թե նրանք դրանով են զբաղվում», նշել է Գրոսին Վաշինգտոնի Սմիթսոն կենտրոնում լրագրողների հետ կայացած ճեպազրույցի ժամանակ։ Նա նաև հավելել է, որ չի կասկածում Իրանում իրադրությանը համարժեք հետևելու ՄԱԳԱՏԵ-ի հնարավորություններին, եթե գործակալությանը թույլ են տալիս դա անել։ Այսօր 5.9 մագնիտուտով երկրաշարժ է գրանցվել Նոր Զելանդիայի երկու խոշորագույն կղզիներում։ Սկզբնապես մագնիտուտը գնահատվել է 5.4, սակայն ավելի ուշ բարձրացվել է։ Էպիկենտրոնը գտնվել է հյուսիսային կղզու կենտրոնական մասում։ Օջախը ընկած է եղել 207 կիլոմետր խորության վրա։ Ավերածությունների և տուժածների մասին տեղեկություններ չեն ստացվել։ Տոկիոյում բեռնատարն անցել է մայթը և վրաերթի ենթարկել անցորդներին։ Ճապոնիայի փրկարարական ծառայությունների տվյալներով միջադեպը տեղի է ունեցել Տոկիոյի մայրաքաղաքային շրջանում, որի հետևանքով 3 մարդ տարբեր աստիճանի վնասվածքներ է ստացել։ Իրավապահ մարմինները քննում են պատահարի հանգամանքները։
Americații haitni derasan Alec Baldwin, filmerii smeki nkarahanman jamanak, atrchanakov krakele, operatorii uhuciamb, krakoții hetevankov, kin operatore, tehum mahatsele. Հոկտեմբերի 22-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 291,052 դեպք, որոնցից 258,486-ն առողջացած, 5,944-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 25,374 պացիենտ։ Այսպիսով 3 կատարվել է 18,598 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2,146 նոր դեպք։ Ունենք 1,134 առողջացած, 42 մահվան դեպք, նախորդ օրն արձանագրվել է մահվան 5 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1,248 է։